Դատախազի մեղադրանքով առաջարկվում է Վազգեն Մանուկյանին, որպես սահմանադրական կարգը տապալելու համար խափանման միջոց սահմանել կալանավորում է։ Ընդ որում դատախազն առաջարկում է ոչ ավել, ոչ պակաս 35 տարի ազատազրկում։ Ըստ դատախազի սահմանադրական կարգի տապալման ժողովրդի ստվար հատվածին իրար դեմ հանելու և հակապետական քարոշչության համար առաջարկվել է այդքան տարվա ազատազրկում։ Նա լիահույս է, որ դատարանը կընդունի իր առաջարկը։ Բերեք սկսեմ այն բանից, որ ես մի երկու շաբաթ առաջ, այն ժամանակ, երբ ցույց է եղավ, Սերժն էլ ասեց, չէ՞, Սերժը Հայաստանում ասաց, որ ես պատրաստ եմ քայլին, ասեցի, որ Փաշինյանը քայլ անում, հիմա հերթը Փաշինյանինն է, որ Սերժի դիմաց, Կրասնոդար Մասյազի, ուրախ եմ, Սերժի դիմաց քայլ անում, դե բնական է, ուրջան, ասել եմ, ասենք, իմ կարծիքով շախմատի խաղ անում, որտեղ քայլեր են անում, հակառակումն անում, իրանք են անում, դե այդպես է, այդ քաղաքագիտական, հիվանագիտական, ոնց ուզում ես ասա լոգիկայի մեջ, են թե գուզ փողոցի առօրյայում այդ քայլերը կա, ասում ա, action and reaction, դե Սերժը սպասում էր դրան, որովհետև նա այն քայլը Գենշտաբի արել էր, Փաշինյանը դա կասացրեց, ասենք է ցույցով, բանով դեմը առավ, բայց Սերժը գիտեր, որ դա առանց պատասխան չի մնալու, նա խախտեր, չէ, համաձայնություն է, Հավիշը որ եկավ, հեղափոխություն է, Փաշինյանը մի քանի ժամով չկար, դե մենք շատ լավ հասկանում ենք, որ այդ մի քանի ժամա մեջ նա խոսացել է Սերժի հետ, ու պայմանավորվել են, որ հանգիստ ու գնա, քեզ ձեր չենք տա, ասենք քո հետևից չեն գնա, եթե ասենք օրենք խախտես, իհարկե պոլիցիայություն, դատախազություն, բայց անձամբ ես քո հետևից չեմ գնա, ու Սերժը այդ համաձայնությունը խախտեց այդ Գենշտաբի հարցով, ջրի երես լուս եկա, որ Սերժն այն սարսարքել, ու հաջորդ քայլը լինելու էր Փաշինյանին, ես հիմա չգիտեմ, ես քայլը Սերժը հաշվարկել էր, թե այո, թե ոչ, բայց ես ձեզ սենց ասեմ, ախր սրանք, որովհետև սրանք կլանային անցագործներ են, ես Սերժը այնք բաները, սրանք իրանց գումարները մենակ իրանց մոտ չի, հասկանում եք, սա եսկո բառը չի, որ ինքը փողը պահի, ասենք, անում պատերի մեջ բետիները թաղի, որ ոչ մեկ չի մնա, սրանք բաժանել են իրար մեջ, ու այդ բոլորը իրար ձեռք են մտնում, Սերժը իրար երկու ախպերների հետ, Սաշիկի և Ալեքսանդրի հետ, այդ փողերը, ասենք, բաժանել են ու ասենք, լավ են ապրում են, ես չգիտեմ Սերժը այս քայլը տեսել էր թե չէ, բայց ուրեմն միլիցայությունը Ալեքսանդրի, այսինքն եղբայրը, որ փախած աշկա կարծում եմ Հայաստանում, մտել է ԱԱԾ-ը, մտել է սրա տղայի և աղջկա օֆիսները, տները և հայտնաբերել է մոտարպես 8-9 միլիոն դոլարի, հայտնաբերել է փողեր, կոմսեր, ինչ-որ մասեր, կամպանիաների բաների, ու այդ 8-9 միլիոնը 100%-ով, 100%-ով, ոչ թե 99%-ով, կբռնագրավի ու արդեն բռնագրավելը ու կմտնի երկրի բյուջե։ Այսինքն ուզում եմ մեր հայրենակիցներին Հայաստանում շնորհավորեմ, բյուջեն մի քանի մոտարապես 10 միլիոնով կավելանա։ Էդի տենց։ Դե Ալեքսանդրի մասին մենք գիտենք, որ ընդ էլ է դատական գործ գնում, սահմանադրության մեջ Հայաստանի արդեն 90-ական թվականներից հիմնավորված կար, օրենք կար, որ եթե դու պատգամավոր ես, չես կարող որպես որոշ բաներ անես, ասենք բիզնեսներով զբաղվես, բան անես, ինչ-որ դրսում ներսում, ու այդ մարդը 2011-ից, եթե չեմ սխալում, միջև 16-17 կարող դրանից առաջ էլ զբաղվել է բիզնեսով Ամերիկայում, իմ ինֆորմացիայով Նևադայում ունի նա կամպանիաներ, որոնք առուձախով տներ են վարձով տալի, բան են անում, այսինքն միլիոնների կամպանիաներ է, Հայաստանից փողը գրպետ արեն տեղեն ինվես տարում, ունդե աշխատում ապում է։ Հայաստանի մասով ասեցի, այդ թալանը բոլորը հետ ագալում, հասկանում եք ժողովրդան։ Հենց դա է պատճառը, որ նրանք որում են առանց Փաշինյան Հայաստան, այսինքն միայն երաշխիքը, որ այդ փողերը հենց դա Փաշինյանն է։ Դրսի փողերը, դա մի քիչ դժվար է,
բայց նա որ օրինակ ամերիկայում կա բան, կամաց կամաց դա էլ կգա։ Որտեղ FBI-ն էլ արդեն զբաղվում դրանցով։ Դրանք այնտեղ էլ մաքուր կյանք չեն բառում, հասկանում եք։ Այնտեղ էլ են ուզում իրանց փողի կաշարքի ձևով ամերիկանեն։ Դրա համար սկզբում Հայաստանինը ձեռքից կտան, հետո արդեն դրսի թալանավոր բարել են դուրս, այդ կամաց կամաց ինչ-որ մի մասը կվերադառնա։ Բայց ամենակարևորը իհարկե Հայաստանի փողերն է, որը թալանվել է։ Դե այդ մասը երկու կողմանի է, մի մասը փողի առումով, որ ժողովրդի համար լավ է, մյուս մասը նորից լավ է, որ օրենքը պիտի աշխատի, եթե հոդված կա, որ այդպես բան չի կարելի անել, եթե անես կդատվես, ու դու անես պետք է դատվես։ Հիմա ասենք սկսել է աշխատել այդ օրենքը, հասկանալով, որ գույություն ուներ, Հայաստանում այնպես չի, որ օրենք չկար, միշտ էլ եղել է, սահմանադրություն ենք ունեցել գրած օրենքներ, ուղղակի չի աշխատել, որտեղ կոռուպցիայով են զբաղված եղել ժողովուրդը։ Ուրեմն այդ մասով հարվածը Փաշինյանի Սերժին եղավ իր աղբյուր վրա, էլի աղբյուր կողմը հարվածը։ Հիմա շատ հնարավոր է Սերժը հարվածի, ինչ-որ հարված հասցնի Փաշինյանին, բայց Շինի Փաշինյանի վրա, բայց կնոջ երեխաների բանը, դա էլ է հնարավոր։ Կապրենք, կտեսնենք, ես էլ ես մասով։ Իմիջայլոց Ջորջ ջան, մեր մոտ ընտրություններ այսօր, Հոլանդիայում նոր ղեկավարություն անտրվում, այս կորոնայի առումով Պարետային ժամը, որը ժամը 9-ին է երեկոյան, երկարացրել են, մարդիկ ավելի երկար կարող են դուրսը լինել, միջև 9-ը կարող են գնան ու ձեն տան։ Իհարկե ես ձեզ չեմ ասի, թե ես ում եմ ձեն տվել, բայց ես ձեզ կարող եմ ասել, որ զգացել եմ, որ հայությունը Հոլանդիայում հիմնականում աջակողմյան, աջ ֆլանկի վրա է, ավելի շատ նացիոնալ հոլանդական այդ պարզաներին է ձեն տալիս, բայց ոչ թե միայն, որ դա նրանք աչակողմյան են, այլ այնտեղ կան ինչ-որ խմբեր, ինչ-որ մարդիկ, որոնք դրսից եկածներին հիմնականում թուրքերի մարոկացիների բանին չեն սիրում ու Հայաստանին ավելի շատ աջակցում են ու ժողովուրդ ավելի շատ նրանց են ձեն տալիս։ Դե հիմա կապրենք, կտեսնենք, վաղը մյուս օրը արդեն կերևա, ով ինչքան ձեն է հավաքել, ես չեմ կարծում, որ փոփոխությունները մեծ կլինի Հոլանդիայում, բայց դե այնտեղ որ ապրում ես, իհարկե պետք է մասնակցես ընտրություններին, քո ձայնը լսել տաս, ու շատ լավ է, որ ժողովուրդը մասնակցում է, թե ում են ընտրում, դա արդեն ուրիշ դիսկուսիա է, ձախ, աջ, ձևի, դրա մասին հիմա չեմ խոսում։ Ժորժ ջան, ուրեմն այդ օրենքը աշխատելու վերաբերյալ, ասենք ասեմ, լիսկան գիտեք, այդ Սյունիքի մարզի մարզը, այդ առաջվա բանը, նրա տղան մի քանի ժամանակ էր, կարծում եմ 2-3 տարի էր, փախած էր, երկրից փախել էր, եթե չեմ սխալվում, փախել էր նրա համար, որովհետև Ժորժ ջան, դու գրում եք, բան եք անում, բայց ես չեմ կարդում, մտքերս ձերդ կներեք, թե մտքերս կիսեմ, հետո կկարդամ, կպատասխանեմ։ Ուրեմն այս լիսկան տղան փախել էր, եթե չեմ սխալվում, ինչ-որ բանակի թղթեր էին սարքել, չէր ծառայել, ասենք ինչ-որ դիպլոմաներ էին ընդունել էին ինչ-որ մի տեղ, մի խոսքով կոռուպցիա ցածից բերել։ Ու ինչ է կատարվում, այս տղան նստում է 8-ը, իմանալով հանդերձ, որ Հայաստանում կարող է իրան բռնել, գալիս է Հայաստան։ Հիմա իմ համար հարց է ծագում, եթե ասենք գիտեն, դու քեզ բռնելու են, ինչի ես գալիս, ստե պատասխանը ես կարողանի, կարողա իրանք կարծել են չեն բռնի, որտեղ կարող ծանոթ ունեն, ինչ-որ բան ունեն, մտածել են հին ժամանակներն է, չեն բռնի, բայց չեմ կարծում, կարողա մտածել են կբռնեն, բայց էլի բաց թողում են, որովհետև Հայաստանում բռնում բաց են թողում, այդ լոգիկայով կգլորեն կետը, մի բան կանենք, արանքից կհանենք, ողող կտանք, վերջում դատավորը կանեն։ Երրորդ վերսիան, որ կա, էդի սենց է, որ կարող է հերը ասել է տղա ջան, հանգար չկա, սեսել ասել է կարոտում եմ, չեմ դիմանում բան, կգամ դուխով տղա եմ, հել է եկել է, դա էլ կա։ Բայց այդ բաները ես որ կարդացի տեսա, իրան գալիս են դուխով, որ այդտեղում դիմավորեն, այն բանով, որ պրոբլեմ չկա, այդտեղում հենց այրոպորտում ձերբակալում եմ, ու այդ իրավ հարազատ բարեկամները զարմացած նայում են, ինչ են ձերբակալում, զարմացած են ձերբակալում։
շատ հնարավոր է, որ այստեղ են չի լսե հորը ու հերել է ինձ եկել այլը։ Դե ճիշտ է ասել, արևոր եկել է, որ դա պետք է ու իրար դատը լինի, եթե պետք է նստի, որտեղ արդեն օրենք է աշխատում Հայաստանում, դա շատ լավ է։ Դատավորները գործը անում են ոչ թե նրանից ավորել կոռուպցիան, ուղղակի նրանք էլ որ կոռուպտ էին, վախենում են արդեն փողերսեն ինչ որ չափով, թե կոնտո զսպող ուղղակներ է տեղավորվել, ԲԴԽ-ը հիմա մարդը փոխվել սահմանադրական դատարանում, կարող է մոտորես էլի բաներ փոփոխություններ լինել։ Անենց որ շատ լավ բաներ է կատարվում։ Օրենքների առումով համ օրենքը աշխատում է, ավելի շատ քան երբևիցե է, ամենը ղեկավարությունն աշխատում, որովհետև տեսա տարբեր բաներ, գնացքներ են տեղադրել նոր այդ գազի փողովակներն են փոխում, ոնց որ տարբեր բնակավարներում աշխատանք է տարվում։ Հիմա մի երկու բան էլ կասեմ, որ շատ հետաքրքիր է, բայց մինչև այդ հետաքրքիր բաներին անցնենք, մի փոքր ավելի անհետաքրքիր, որովհետև այդ պասիվ պլյուսները արդեն անհետաքրքիր են, ամենակատարած մասը խոսվում է, մարդիկ էլ են արդեն հոգնել, այսօր տեսա մի քանի հոգի փողոց էին փակել, մի 4-5 հոգով, ու այդ մեքենա վարորդները էլ չէին կանգնում, քշում էին, խփում էին արդեն, մեկին խփեցին ուսին, բանը աստին գնում են։ Դե ժամանակը ասել եմ, գալու է, որ ժողովուրդը էլ արդեն այդ ջուրը լցվելու, արդեն շեմրով էլ տանցնեն, հասկանում եք, ամեն ինչին չափուց է դա։ Լավ, հիմա այդ 17 պլյուսից սենց մի հատ հետաքրքիր բան ասեմ, Լևոն այդ Վազգեն Մանուկյան, ասում եմ, այդ մարդը մի ոտը գերեզման, մի ոտը դժոխք, դա երկար չի ձգելու, բացի այդ մեզակ պարգի պրոբլեմներից, որ չի հասցնում գնա զուգարան, այդ մարդը ուրիշ պրոբլեմներ էլ ունի, դա այն է, որ հիմա շատ ուժեղ դատական գործ է գնում դրա դիմաց, ու այդ հոդվածներով, որը ասենք իրա դիմաց դրված է, այդ սահմանադրական օրենքները կարգը խախտել է, բաներ անել, ասենք դե կոչ է անում, որ ասենք կոչ է անում, բանակը դուրս գա, ոնց կոչեր են անում, որ ասենք ոչ մի երկում ընդունված չես կարող այդպեսի բաներ անել։ Այդ մարդուն ես վստահ եմ, գդապտեն, եթե երկար էլ չնստացնեն այդ պրոցեսը, բանը երկար տևի, ինքը շատ նեղվելի է, ու մի հատ ուրիշ բան էլ կա, այսինքն այդ մարդը արդեն օպտիմալ չի լինի այդ իր դերում, ու մի ուրիշ բան էլ կա, որ այդ 16-17 պլյուսը, դե մենք գիտենք հիմնականում 3-4 պլյուսը, դա ուրիշ բան չկա, նրանք էլ սրան չեն վստահում, վստահում այն բանը, որ չեն հավատում, որ ես ինչ-որ բան կարողանան անել։